Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում շտաբ-բուժծառայության կողմից արձանագրվել է 41 վթար վրա երթ, որից տուժած 51, Երևանում գրանցված մահվան դեպքերը 140, Երևան քաղաքում ծնված երեխաների թիվը 378, որից 215 տղա, 193 աղջիկ, և պոլիկլինիկաներում հաճախումների թիվը 37,292։ Այսքան շնորհակալություն։ Շատ բարի, պարոն Սիմոնյան, կարմրուկի հետ կապված ինչ վիճակա։ Պարոն քաղաքապետ, Հայաստանի Հանրապետությունում համաճարակային վիճակը այս պահին հետևյալն է, ունենք 20 հաստատված դեպք, որոնցից 15-ը Երևանաբնակ են, որոնցից 5-ն էլ Երևան քաղաքի ենթակա պոլիկլինիկաներում են հայտնաբերվել։ Հաստատված բոլոր դեպքերը եղել են չպատվաստված քաղաքացիներ։ Պոլիկլինիկաներում հերթապահություն ենք սահմանել շաբաթ կիրակի օրերին ժամը 10:17 անցած հատվածում, եւս իրականացել ենք ակտիվ պատվաստումային գործընթաց, ինչպես նաեւ խորհրդատվություն ենք տրամադրել գանգատներ ունեցող քաղաքացիներին։ Կարմրուկի մասին կարճ տեղեկատվություն փոխանցեմ, նաեւ քաղաքացիների համար լրացուցիչ հասանելի լինի։ Կարմրուկը սուր վիրուսային խիստ բարձր վարակելության հիվանդություն է, այն փոխանցում է օդակաթիլային ճանապարհով, մեկ հիվանդը միջինում կարող է վարակել մինչև 18 կոնտակտավորի։ Կարմրուկի ախտանշաններն են բարձր ջերմություն, հարբուխ, քթահոսություն, չորհաս, հիվանդության զարգացման 3-5 օրերին նկատվում աչքային ցան, աչքերի բորբոքում, ըմպանացան։ Կանխարգելման միակ և ամենաարդյունավետ միջոցը պատվաստումներն են, բայց այս պահին մինչև պատվաստումային գործընթացը լայն թափ հավաքի, խորհրդատվում են քաղաքացիներին, ովքեր չեն պատվաստվել կամ պատվաստման երկրորդ դոզան չեն ստացել, կրեն դիմակներ, մեր են աշխատակիցները, որոնք քաղաքացիների հետ ամենօրյա շփման մեջ են, անպայման եւս լինեն դիմակներով։ Մենք այժմ առողջապահական ներողակներում, որտեղ ամենամեծ ռիսկի օջախներն են, եւս պատվաստումային գործընթացը բուժանձնակազմի շրջանում ակտիվորեն իրականացնում ենք, ովքեր պատվաստված չեն եղել, ինչպես նաեւ դիմակների կրման պայմաններն ենք ապահովում։ Այսքանը կարող եմ ասել։ Շատ բարի, իսկ եթե չեմ սխալվում, այսինքն վաղ տարիքում են չէ պատվաստում ընդհանրապես անում, բայց վաղ տարիքում են անում, մինչև 4 տարեկան 2 դոզա, բայց հիմա մարդիկ կան, որ ժամանակին չեն արել, ուշ չի պատվաստվել։ Ասեմ, որ սա այն պատվաստանյութերից է, որը գրեթե այդ պատվաստումային բարդություններ չի ունենում, այսինքն առօրյա կենսագործության վրա չի ազդում։ Covid-ից հիշում ենք, որ 2-3 օր միջև լինում էր, որ մարդիկ անկողնային ռեժիմ էին լինում այդ պատվաստման շրջանում, այս դեպքում այդ ռիսկը չկա։ Այսօր ժամը 5:17 Երևանի քաղաքապետարանի բուժկետում մենք պատվաստման գործընթաց ենք իրականացնելու, մեր են բոլոր աշխատակիցներին, ովքեր պատվաստված չեն կամ անգամ եթե չեն հիշում պատվաստված են թե չէ, խորհրդատրվում 1 դոզա պատվաստում ստանալ։ Ինչպես նաև վարչական շրջաններում եւս կարող են կազմակերպել ձեր տարածքային գրասենյակներում, մեր պոլիկլինիկաների հետ կարող են համագործակցված հենց ձեր մոտ տեղում անել, որ աշխատակիցները իրենց աշխատանքից չկտրվելով այս իմունիտետը ստանան։ Շատ բարի, պարոն Սիմոնյան, նաև պետք է ասենք, որ դա անվճար է, ճիշտ է, քաղաքացիները պետք է դիմեն իրենց պոլիկլինիկաները, հա, եւ կարծում եմ հերթագրվեն։ Ես ստանան այդ պատվաստումը։ Շատ բարի, երևի ճիշտ կլինի մեր լրատվական վարչությունը համապատասխան մի հատ ձեր հետ համաձայնեցնելուց հետո մի հատ համապատասխան նման տեղեկատվություն տարածվի։ Շնորհակալություն։ Շատ բարի։